Այսօր արմենյան դրամայի պատմությունը նոր ու շատ լարված փուլ է մտնում։ Նարեկ Մկրտչյանի համար ամեն ինչ անսպասելիորեն փոխվում է, երբ ոստիկանությունը գալիս է տուն և նրան ձերբակալում։ Նարեկը շոկի մեջ է, քանի որ չի հասկանում, թե ինչու են իրեն մեղադրում և ով է կանգնած այս ամբողջ իրավիճակի հետևում։ Նրա ձերբակալությունը ցնցում է բոլորին, իսկ հատկապես Ռոմելա Սարգսյանին, որը փորձում է հասկանալ իրական պատճառը և պարզել, թե ինչ է իրականում տեղի ունեցել։ Իրավիճակն ավելի է բարդանում, երբ Ռոմելան Նարեկի ուղղությամբ մատնացույց է անում և կարծես ցույց տալիս, որ նրա մասին կարևոր տեղեկություն ունի։ Սակայն պատմության ամենամեծ շրջադարձը կապված է Աշոտ Կարապետյանի հետ։ Մինչ այժմ Աշոտը փորձում էր թաքցնել իր իրական կապը կատարված դեպքերի հետ, բայց այժմ նրա գաղտնիքը բացահայտվում է։ Պարզվում է, որ Աշոտը շատ ավելին գիտեր տեղի ունեցածի մասին, քան բոլորը պատկերացնում էին։ Նրա լռությունը և կասկածելի պահվածքը սկսում են բազմաթիվ հարցեր առաջացնել։ Նարեկի ձերբակալությունը կարող է լինել միայն այս մեծ գաղտնիքի առաջին մասը։ Ռոմելան կանգնում է դժվար ընտրության առաջ։ Արդյոք պետք է բացահայտի ամբողջ ճշմարտությունը և օգնի Նարեկին, թե դեռ լռի, որպեսզի ավելի մեծ վտանգից խուսափի։ Միևնույն ժամանակ, Աշոտի իրական նպատակը վերջապես սկսում է երևալ, և նրա բացահայտումը կարող է ամբողջությամբ փոխել։